Ah, bah avance. Դրամար խոսափողոց չեմ ասի։ Սիրելի հայրենակիցներ, 2018 թվականից սկսած հեղափոխության հենց հաջորդ օրվանից սկսած կարելի ասել մեր հասարակությունը, մեր քաղաքական թիմը, մեր գործընկերները, բոլոր են մարդիկ, ովքեր չեն կիսել նախկին իշխանության հետ կապված ինչ-որ տեսակետ, ենթարկվել են մեդիա մանիպուլյացիայի, մեդիա հարցակման, և կարելի ասել, որ այդ հարցակումները մինչև այսօր չեն դադարել։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ նման մի տխրահարճակ միջադեպ փորձեցին նաև ինձ հետ կապված կազմակերպել, նաև այստեղ նստած մի ընդդիմադիր պատգամավորի թերթով, որ իմ համար զարմանալի էր, ինչև է, ես իմ խոսքի մեջ ինչ-որ թեմայի անդրադառնալով նշեցի, որ ադրբեջանցիները կանգնած են մեր սահմաններին մոտ, և այդ մեր բառը նաև օգտագործեցի իմ խոսքի սկզբում, այնուհետև դադար տվեցի և այլն, ինչու եմ սա բացատրում, որ տեղի էր ունեցել շատ կեղտոտ մոնտաժ, և այդ մեդի և դադարի արանքում գտնվող այդ միջանկյալ ժամանակահատվածը, մեր և մյուս բառի արանքում գտնող միջանկյալ ժամանակահատվածը մոնտաժվել էր և ստացվում էր այնպես, որ ես այստեղից ասել եմ մեր ադրբեջանցիները և այլն։ Եվ ամենազարմանալին այն էր, որ այստեղ նստած պատգամավորի, որը ամենայն հավանականությամբ նաև խմբագրում է այդ հոդվածները, թերթը առաջին այդ մեդիա մանիպուլյացիան իրականացրեց, ինչև է դա որոշակի տարածում գտավ, ես իմ Facebook-յան էջով բացատրությունը տվել եմ, և հիմա ուզում եմ այդ իմ միտքը կրկնել։ Ադրբեջանցիները, ովքեր որ գտնվում են մեր սահմանների մոտ, սահմանագծման և սահմանազատման արդյունքում պետք է հեռանան մեր սահմաններից։ Գիտեք, երեկոյան, թե այսօր առավոտյան չեմ հիշում, մի ահասարսուր վերնագիր կարդացի, որի ինձ տենց վախեցրեց, Վազգեն Մանուկյանը գտնվում է Կիրանցում, այսպիսի մի վերնագիր կարդացի, և իմ տեսադաշտում այդ պազլը ամբողջությամբ հավաքվեց, ես երևի ես ուշ եմ նկատել այդ լուրը, բայց այդ վերնագիրը իսկապես սենց ներկացրեց իրավիճակը, որ գոյություն ունի։ Մենք, որ այսքան ժամանակ պարող Ալումյան, շնորհակալ եմ ձեր ելույթի համար, այդ Կիրանց նախ մի հատ բան եմ էլի ուզում ասել, այստեղ նստած էլիտար կյանքով ապրող էլիտար պատգամավորների երևի 90%-ը չգիտեր, որ Հայաստանում Կիրանց գյուղ կա ընդհանրապես, չգիտեին այդ մարդիկ, նոր են իմացել, որ տենց բան կա, տենց գյուղ կա, և իրենց կարող է այնտեղ քաղաքական դիվիդենդ բերել։ Այսինքն 30 տարի մենք ապրել ենք իլուզիաներով, իրար կենաց ենք խմել, գովացել ենք իրար, մեր պաշտպանության նախարարը Սեյրան Օհանյանն է եղել, պարոն Օհանյանին ենք գովացել, մնացած մեր պաշտոնյաներին ենք գովացել, և այդ իլուզիաներով մենք ապրել ենք, մեզ թվացել է, թե միջազգային հանրությունը, համաշխարային կառույցները, ովքեր որ մոտեցումներ ունեն, այդպես էլ պետք է լինի, ինչի, որտև սա ևս մեդիա մանիպուլյացիայի արդյունք է եղել, մենք մեր հասարակությանը ճշմարտությունը երբեք չենք ասել, մեր իշխանության բացառիկությունը նաև ինչու՞ է կայանում, որ մենք ճշմարտությունն ենք ասում մեր քաղաքացիներին, լսեք, մենք ճանաչում ենք մեր քաղաքացիներին, մեր քաղաքացիները մեզ են ճանաչում, դուք ոչ ձեզ եք ճանաչում, ոչ ձեր քաղաքացիներին եք ճանաչում, դուք անհասկանալի իշխանություն եք եղել, և սահմանազատման և սահմանագծման մասով, դա որևէ մեկի ցանկությունը չի, իմ ցանկությունը չի, Վագն Ալեքսանյանի ցանկությունը չի, չգիտեմ, ինչ-որ մեկի ցանկությունը, պարոն Ասլանյանի ցանկությունը չի, գոյություն ունի միջազգային նորմեր, նորմատիվներ, որոնց համապատասխան տեղի է ունենում սահմանագծում, սահմանազատում,
տիկին գալստյանն էր կարծեմ, ասես դուք բացում եք մեր երկրի առաջ թշնամու դուռը։ Ընդհակառակը սրանով մենք փակում ենք մեր երկրի առաջ թշնամու դուռը, որովհետև այնտեղ որտեղ որ սահմանագծվում է, այնտեղ այլևս զինվոր չի լինելու, սահմանապահներ են լինելու, եւ այնտեղ այլևս ոչ ոք չի զոհվելու, որովհետև չի լինելու զորք, սահմանապահներ են լինելու։ Սրանից ավելի մեծ անվտանգության երաշխիք ո՞րն է, եթե մենք իրականացնենք սահմանագծում, որը միջազգայնորեն ճանաչված է, եւ այդ տարածքը համարվում է Հայաստանի Հանրապետություն անվիճելիորեն։ Հասկանում եք, դուք սրա դեմ եք պայքարում, եւ ինձ համար անհասկանալի է, ինչպես կարելի է պայքարել սեփական երկրի պետականության դեմ։ Ընդ որում, ես նաև վստահ եմ, որ մարդիկ կան չգիտակցված են անում։ Տեսեք, օրինակ, եկել եք այստեղից հայտարարում եք, որ Կիրանցիներին տարել են ոստիկանության բաժանմունք եւ այլն։ Հստակ պարոն Ղալումյանն ասես, մինա ականազերծման աշխատանքներ պետք է այնտեղ կատարվեր, եւ դրա համար ինչ-որ գործողություն է տեղի ունեցել։ Այսինքն, ու այդ պահին Վազգեն Մանուկյանը Կիրանցում էր։ Վազգեն էս ամենակարևոր մեխնա։ Ինչքան քաղաքական դիակ կա գերեզմանից հանել տարել եք, հիմա էլ ընդեղ եք ուզում ժողովրդին խառնել։ Ո՞վ է նենց արել, որ Վազգեն Մանուկյանը գնա։ Վազգեն Մանուկյանը 6 ամիս այդտեղ դհոլ էին նվագում, ինքն էլ բաներ, թամադայություն էր անում, ասում էր ես էս երկրի վարչապետն եմ։ Այդտեղ հասկանալի էր ինչի համար էր անում, իշխանության ձգտում եւ այլն։ Հիմա Կիրանց խի եք տարել այդ մարդկանց մոտ, ինչի եք տարել այդ մարդուն։ Գալիս էստեղ ասում եք, ես զարմանում եմ իսկապես, անկեղծ ասում, գալիս էստեղ կանգնում ասում եք, գնացեք միջազգայիններին սենց ասեք, ասեք ես ենք անում, մեն ենք անում, սենց ա մեզ արմար, այ ձեր ցավը տանեմ, 30 տարի դուք էիք, գնայիք, ասեիք, անեիք, սահմանազատ էիք, սահմանագծեիք, սահմանապահներին կանգնեցնեիք, մեզ էլ ասեիք, մենք էս հարցը լուծել ենք։ Հիմա եկել եք, ինչ եք ասում։ Եկել եք, մեզ ասում եք, թե ինչպես պետք է 30 տարի ունեցել եք այդ հնարավորությունը։ Ընդ որում, այստեղ մարդիկ կան նստած, որ այն ժամանակվա իշխանության մեջ որոշիչ դերակատարում են ունեցել, ծառակշիռ մարդիկ են եղել, անվտանգության խորհրդի անդամ են եղել եւ այլն։ Բա գնայիք ասեիք։ Հիմա եկել եք, մեզնից ինչ եք ուզում։ Սիրելի հայրենակիցներ, այնինչ այսօր կատարվում է, միայն միտված է Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացմանը։ Ես գիտեմ, որ ինֆորմացիան այս համատարած աղմուկի մեջ կարող է տեղ չհասնել եւ թիրախային չընկալվել, բայց վստահեցնում եմ ձեզ, սա եւս ժամանակի խնդիր է եւ մենք այսօր գնում ենք անվտանգության ճանապարով, եւ 2021 թվականի ընտրություններին մենք ինչ ենք ասել Քարոզ արշավին, մենք ասել ենք երկաթի մանդատ եւ ասել ենք խաղաղության օրակարգ, եւ այսօր մենք այդ խաղաղության օրակարգն ենք անում, մենք այլ բան չենք անում, եւ այսօր այն տեղերում, որտեղ որ կսահմանագծվի սահմանը եւ կկանգնեն սահմանապահներ, դա իմացեք, որ խաղաղության առաջին տառն է, եւ խաղաղությունը հենց դա է, որտեղ որ այլևս չի լինելու վիճելի տարածք, չի լինելու զինվոր, չի լինելու զոհ եւ չի լինելու ընդհարումներ, դա հենց խաղաղությունն է։ Մենք պետք է այնպես անենք, որ Հայաստանի ամբողջ սահմանները սահմանագծվեն, եւ այդ ժամանակ մենք կունենանք լիակատար խաղաղություն, եւ այդ խաղաղության արդյունքում Հայաստանի Հանրապետությունը կթևակողի նոր փուլ, որը կլինի տնտեսական զարգացման, գիտական կրթական զարգացման եւ այլ որակի երկիր ունենալու փուլ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Թակուի Ղազարյան։